Hargili hayrakisler, hargili hayrakisler, vaga sepsen birik sametme, yezzez u imartakan önkerleri, bınakan ötüne çem şunlara vurum, kazito onu koyu, çunçun ya şunlara vurum, haktanaka, menk uyuk kısan tari araç, ays oyleyin, laçini orasakan kırvi zamanak, Երբ որոշումը Ղարաբաղի ճակատագիրը, ազերները երկու կողմից ճնշում էին գործադրում Լաչինի համար, Լաչինի միջանցքը փակելու համար, եւ գնում էին կենացում այդ կրիվ։ Ես ինձ վստահացնում եմ, որ այդ ժամանակ արաբոյի տղաներին, որ մենք գիշերը Վազգեն Սարգսյանի խնդրանքով, Սերժ Սարգսյանի աղաչանքով հայտնվել ենք Լաչինում, այդ գիշերվա կեսին առանձնահատկին տղանքին ծանոթանալու, հակառակորդը Լաչինից 700 մետր էր հեռու, ինչի եմ հասապատում, ես ինքնակովեստով չեմ զբաղվում, ես ուզում ուղղակի այսօր խոսամ այն Հայաստանի մասին, որի մասին մենք երազել ենք, որը ցանկացել ենք կառուցել, հայեր ջան, մենք մեղավոր չենք, որ այսպես եղավ, հասկանում եք, վերջ այդ օրազական կռվի ժամանակ 700 մետրից փակում էր Լաչինի միջանցքը, սվիններով խրամատների էինք բորում, ժողովուրդ ջան, սվիններով, ոտով չկար ոչ մի, հնարավորություն չկար, գործիք չկար, քարեր, բոս, վերջը կանգնացրեցինք, եւ մի քանի օրվա ընթացքում, մեկ ամսվա ընթացքում 35 կիլոմետր հետ շպրտեցինք թուրքերին, հարցը դա չէ, մենք ինչ ենք ուզում անենք, մեզ ուզում են երազած հայինիկը կարոցել, մենք ուզում ենք հայինիկը կարոցել, որ հազարամյա հայրենասերները, որոնք այսօր հանգչում էին, կարոցել են այդ հայինիկին, մենք ուզում ենք, որ ամեն մի հայ, մի քար դնելով, մի բրուկի վրա հայ ժողովրդի բուրգը կարոցեին, մենք ուզում ենք, որ բիզի հայ ժողովուրդը դարեր ամբողջ հայության միջնաբերդը, որ ամեն մի հայ Աֆրիկայում, թե Սիբիրում գիտակցեր, որ հայ տունն է իր կարոցում, այդ միջնաբերդում կարող է պահել իր երեխաներին, երբ որ վտանգում է երեխաների տանեկների անձը, մենք դա ենք ուզում կարոցել, մենք ուզում ենք կարոցել այնպիսի հայրենիք, երբ որ ազդագիրը բացեին հայ ժողովրդի, հուսումունք առաջանա իրաց, որ հիմնը նվագելուց լաց լինեին, մենք դա ենք ուզում կարոցել, բայց մենք շեշտեցինք ու ուզի չի մար, մարդկանց կստամոքսն ավելի ուժեղ աշխատեց, քան ստե գլուխը, այսօր ունենք իրականություն, եվ որ երիտասարդը չի կարողանում ընկեր ու ընտանիք սրճարան, 1000 դրամ գումար ծախսի, որ պիսի կարողանա Ցույցը դա հիշանուցնի աղջկան նկատմամբ։ Պատկերացրեք ինչ եք անում։ Միացնում ես հերոսատեսությունը, թեկուզ հայկայի եթեր չեն նայում։ Միացնում ես հերոսատեսությունը, տեսնում ես մի թալանչի այս խաչքարը սարկեց, այս թալանչին այս բնակարանը մներծրեց, այս թալանչին այս որբերին կերակրեց, եղբայր, մենք ծնող ենք, դուք ինչ եք ուզում ասել, որ դուք մեզանից սաղից լավ եք, փող ունեք, դուք հայր եք, դուք պապ եք, դուք տղամարդ եք, մենք էլ գոյություն չունենք, դերով դա մեզ տորա ասում եմ ժողովուրդ ջան, մենք որ չասում ենք ամեն ինչը, ես ոչ մեկին չեմ գովերկում ու չեմ ուզում ասել, որ դու լավ մարդ ես, նա իմ երեխայի հավսը գողանում է, տալիս է ուրիշին, իմ երեխանը հասկանում եմ, չի կարելի այդպես վարվել, այսօր այնպես են այրվում, հայ ժողովուրդը, մեր խեղ ժողովուրդը, բարոյ հոգեբանական նևրոզ ունի, ամբողջ ժողովուրդը նևրոզի մեջ տարապում է, եւ մենք ուր ենք գնալու այսպես, ինչ պետք է անենք, ես չեմ ուզում ես ուրիշ բաներ խոսա, այսօր տոն է, եւ այսօր պարոն Հովանեսյանի միջոցառումն է, ես պարտավորեմ խոսել սահմանների մեջ, ռանդեկի մեջ ինչպես ասում են, մենք պարտավորենք շարք կանգնելու ժողովուրդ, շարք, նորից եմ ասում շարք, մենք պետք է հավաքվենք, եթե դուք 10,000 մարդ այստեղ հավաքվեք, մենք խորհրդակցենք արդեն, ինչ ձևի վարվենք եւ ոնց հաղթենք, հասկանում եք, բայց դուք նորից եք ասում, սա հնարավոր չի, անհնարի ոչինչ չկա, գոյություն չունի անհնարի ոչինչ, կամ մի նախապայման, ամեն մեկը մեկին քնի ցարեք, ասեք եղբայր, սա մեր վերջին կրիվն է, եթե մեր սերունդը այս վիճակը չկարգավորվի, վայն է գետ այն է եկող սերունդին, եկող սերունդը ամիջական սիրիկան կարգավիճակի մեջ ավելու Հայաստանում, ներող